ընդունում եմ, կազմակերպել եմ այս բողոքի ցույցը եւ այժմ բողոքի նամակ են հրելու Հայաստանի Հանրապետությունում գտնվող Մակի գրասենյակին։ Այժմ ընդերցում եմ մեր բաց նամակը։ Հայոց մեծ եղեռնի 100-երորդ տարեդարձի նախաշեմին Թուրքիան շարունակում է իր հակահայ քաղաքականությունը, որի վերջին դրսևորումը օրերս թուրք-սիրիական սահմանի մոտ գտնվող բնակավայրերի վրա Թուրքիայի իրավունք գործող ահաբեկչական խմբավորումների սարսափազդեց գործողություններն են։ Քեսաբի եւ շրջակա բնակավայրերի վրա Թուրքիայից ներթափանցած խմբավորումների արձակման արդյունքում բացվել է Քեսաբի հայոց եկեղեցին, կողոպտվել են տներ, մոտ 400 ընտանիք տեղահան է եղել Քեսաբից եւ ապաստանել Լաթակիայում։ Քեսաբի հայ բնակչությունը 1909 թվականից եւ 1915 թվականից հետո այս էլ երրորդ անգամ ենթարկվում է Թուրքիայի կողմից սանձազերծված տեղահանության։ Թուրքիայի կողմից Քեսաբայության ուղված հերթական հարվածը կրկին տեղի է ունենում միջազգային հանրության աչքի առջև։ Միջազգային հանրություն, որն իր կրավորական կեցվածքով եւ թողտվությամբ խրախուսում է Թուրքիայի այս օրենքի գործողությունները եւ ցեղասպան քաղաքականությունը հայության նկատմամբ։